karnivor gidecek, dosti kanunçuna Պարկասյուն գետին մեր ավականում 7-րդ համարին ծանոթացեք Մարկոս Հարությունյան, ֆինանսիստ, 5 տարի աշխատել է Թաղապետարանում որպես գույքահարկի առաջատար մասնագետ, արդեն օլիգարխ, սափրագլուխ, և ինքը հիմա ձեզ կպատմի, թե ինչ ա եղել, ինչպես ա եղել, հետո կարճ, հետո մենք կտանք մեր գնահատականը և կանենք մեր հայտարարությունը, ես ես պատմությունը լսել եմ 10 անգամ, ու ամեն անգամ ծիծաղից ուշքս գնումա, խնդրում եմ նաև դուք մի քիչ զսպեք ձեզ և լսեք շատ հետաքրքիր է, խնդրեմ։ Ուրեմն, սիրելի լրագրողներ, ուզում ներկայացնեմ, որ երեք ինչ տեսանից, որ հրապարակվել է, որ ի չակերտա, որ հերոսը ես եմ, բոլորովին իրականությունը չի համապատասխանում, ուզում որ բոլորը, ոչ մեր երևանցիները, ոչ մեր հայրենակիցները, բոլորը իմանան, իրականում ինչ է եղել։ Երեք չի առաջի օրը մեր Վարգավաճ Հայաստան խոսակցության Կարոզ Արշավի շրջանատերում գտնվում ենք Շենգանիզ Վարշական շրջանում։ Բոլոր իմ այն ընկերները, ովքեր որ ցանկություն էին հայտնում, որպեսզի այդ Կարոզ Արշավի շրջանատերում ներկայանան մեր հանդիպումներին, բոլորին ներագրել էին։ Հանդիպման վերջում ընկերներս առաջարկեցին, որ ուզում են իմ հետ գան իմ նախընտրական շտաբը, որպեսզի այնտեղ բազմաթիվ հարցեր քննարկենք։ Նստել ենք մեքենաները, բոլորը եղել են իմ հետի տղաները, եղել են իմ ընկերները։ Տեղից առաջինը գնացել ենք երրորդ մասում գտնվող մեր նախընտրական շտաբ, որտեղ մնացել ենք մոտավոր 40 րոպե։ Այնտեղից այնուհետև շարժվում ենք դեպի Աջափնյակ և Պրոշան փողոցում մասկաներով, ինչքան որ հիշում եմ, նաև կային ավտոմատներ, մեզի թռեցին բարեց բուն իմաստով ասֆալտին, հիմա ասեն ոնց ա եղել այդ ամեն ինչը։ Երբ որ մեզի տրվեց սրանք, որպեսզի մենք կանունենք, ես ձեռքերս ցած պարզած, մեքենայից իջել եմ, իմ հագին եղել ա Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախընտրական Կարոզ Արշավի շապիկը, ներկայացել եմ, որ ես ավականով թեկնած եմ, խնդիրը որն ա մեր հետ կապված, որ մեզ կանգնացնում են, առանց որևիցե մի բարի մեջ խոսալուց, բարից բուն իմաստով թռել են ասֆալտին, երկու րոպե պահելուց հետո, նկարահանումները վերջացնելուց հետո, ինձ դեռ ասում են, հարազ գնաս, ազատես։ Ասում եմ, խնդիրը որն ա, որ ինձ բռնել եք։ Եվ երեք տեսանյութ են հրապարակում, որ ես շրջում եմ Երևան քաղաքում ինչ-որ թիկնազորով, կալոնայով, բոլորն եմ ինձ ճանաչում, առավել ևս Աջափնյակում մեր հարգելի ոստիկանները շատ մեծ սխալ են թույլ տվել, ինձ բոլոր ճանաչողները գիտեն, որ տենց բան չի կարա իմ հետ, ես օլիգարխ չեմ, չունեմ թիկնազոր։ Նախ մենք սա չենք գնահատում որպես քաղաքական հետապնդում, չենք կարծում, որ սա մեր ուժի նկատմամբ ճնշում է, ունի քաղաքապետի ընտրությունների հետ որևէ խնդիր, ավելի դիտե նայք սա մեզ ավելի օգուտա, որովհետև այսօր դուք բոլորը տեսել եք, մենք հերթականական բոլորը ճանաչեցին մեր ցուցակի 7-րդ համարին նաև, հա։ Մենք չենք կարծում, որ դա ճնշում է, բայց ստեղ մենք գալիս ենք ավելի վատ եզրակացության, քան եթե նույնիսկ ճնշում լիներ։ Տեսեք, ասում են, որ մարդը երթևեկել է շարասյունով, չկա վարչական օրենսգրքում որևէ արգելք շարասյունով երթևեկելու, Հայաստանում նման օրենք չկա, ես ձեզ ավելին ասեմ, վարչական իրավասության, իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում շարասյուն բար ընդհանրապես չկա, և այսօր իրավաբանական մարմնով, իրավական մարմնով շարասյուն նկարագրություն որպես այդպիսին, որը կարող է բերի իրավական հետևանքների, գոյություն չունի։ Երեք ոստիկանին հարցնում են ինչ շարասյուն, ասում են 5 ոստիկանները դա գիտեն։ 5 ոստիկանները նաև պետք է իմանան, որ իրանք շարժվում են քրեական և վարչական օրենսգրքով, այլ ոչ թե սեփական պատկերացումներով։ Բայց եթե ոստիկանի տրամաբանության գնանք, վաղը Երևանում թաղումները և վարձանիկները նույնպես փրկվելու են գետի։ Դրանք ամենաերկար ավտոշարասյուններն են, հասկանում են։ 5 ոստիկանները գրել են հարցանքը, թե բանը թաղումը ավտոշարասյուն, այսինքն եթե թանկ մարդու, հարուստ մարդու հարցանիկ ա, այդտեղ կարող օլիգարխները լինեն կորտեշի մեջ, պետք ա փրեն։ Եթե նենց սոցիալապես աղքատ մարդու հարցանիկ ա, ոչինչ, թող շարասյունով գնան, սոցիալական արդարություն են հաստատում, հասկանում եք,
չկա իմանորին։ Բայց այս թափուն չնա դու, որտեղ ավտոշարացյունն է։